Հայաստանում վարելահողերի ավելի քան 45%-ը չի մշակվում։ Ըստ պաշտոնական տվյալի, սեփականատերերի 20%-ը Հայաստանում չէ, մյուս մասն էլ հող մշակելն արդյունավետ չի համարում։ Հանրապետությունում առկա 445,600 հեկտար վարելահողերից չի մշակվում 202,700 հեկտարը։ Հողի ցածր եկամտաբերություն, գյուղմթերքի իրացման բարդություն, ոռոգման բացակայություն, հող չմշակելու պատճառները բազմաթիվ են։ Վարելահողերի տարածքն ընդլայնելու համար կառավարությունը նախաձեռնում է հողային ռեֆորմ, որի ընթացքում գույքագրելու են հողերը օրենսդրական փոփոխություններով, որպեսզի հող չմշակողի սեփականատիրոջ իրավունքը չոտնահարվի, պետությունը կկազմակերպի հողերի վարձակալումը կամ վաճառքը։ Հայաստանն առաջին երկիրը չէ, որ այդպիսի խնդիր ունի։ Ռուսաստանում, օրինակ, հող ունեցող, սակայն չմշակող սեփականատերերի նկատմամբ կոշտ մեթոդներ են կիրառվում։ 3 եւ ավելի տարի անձը չի օգտագործում հողը, այդ դեպքում դատական ճանապարհով նախատեսվում սեփականազրկում։ Որքան էլ բարեփոխումները հող մշակողների օգտին է, միևնույն է, նրանք կարծում են, որ դրանք որոշ խոչընդոտների են հանդիպելու։ Հողատերեր կան, որոնք հողը չեն օգտագործում, բայց որպես մշակության համար, բայց օգտագործում են որպես խոթարք։ Նրանք թողերը խոտը քաղում են, տալիս են իրենց անասունը, երբ նրանից փորձում ես վարձակալության վերցնել, նա ավտոմատ գնա այնքան բարձր է ասում, որ հրաժարվես եւ նա իր հողերը օգտագործի որպես խոտար։ Գյուղացին չի կողմնորոշվում, ինչ մշակաբույս աճեցնել։ Գյուղնախարարությունը խոստանում է, հողային բարեփոխումներով նաև խորհրդատվություն կլինի, կստեղծեն հողային բանկ։ Մասնագետները հուսով են, բարեփոխումից հետո առաջիկա տարիներին չմշակվող հողերի 80%-ը կօգտագործվի։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։